Bombest, ahora toshi arras mes Bombest, ame tan tal vez me enques Bombest, en el gat let's un meset Bombest, ahora toshi arras mes Bombest, ame tan tal vez me enques Bombest, en el gat let's un meset Bombest, versa hachel inqueset Bombest. Գտել եմ մեր խնդրի լուծումը։ Բնակարան, որ ունի ջրի անվտանգության համակարգ, ջուր թափվելու դեպքում ջուրն ավտոմատ անջատվում է։ Առանձնացված խոհանոց, անհատական ցանհանգույցներ յուրաքանչյուր ննջասենյակում, շուրջօրյա պահակային ծառայություն, կանաչապատ տարածք զբոսնելու համար, նաև իմ երազանքի ավտոկայանատեղին իր լվացման կետով, շենքի ներսում։ Ջերուցման անհատական համակարգ, նոր սերնդի վերելակներ, մարդատար և բեռնատար, վիտրաժային երաշերտ պատուաններ, բացվող փեղկերով, արևային կայան տանիքում։ Բայց այլ պապական տոնա, չի համաձայնվի։ Մենք համաձայնենք։ Ալիխանյան նորակառույց, ընտրիր լավագույնը։ Ամեն բացող արավով քեզ երգեմ կրկին, ամեն ինչ նոր երեկով նորից նոր վարվեն լույսերը, ու պարվեմ քո տարաբաց ու կարոտ գրկի քեզ նավիրելով ողջ իմ սերը։ Բարի երեկո, բարի երեկո սիրելի դիտողներ, ողջունում եմ ձեզ 21 TV եթերում, մեզ մոտ ոչինչ չի փոխվի, TV-ն 21 TV-ն է, ես Գոր Բարսեղյանն եմ, Զարան Մարկոսյանն է, The Flex-ը The Flex-ն է, և իհարկե ունենալու ենք հետաքրքիր հյուր։ Երևանյան երեկոն է 21 TV եթերում, այն երևանյան երեկոն, որտեղ արդեն կամաց-կամաց մխրճվում է աշնանային մառախուղը։ Մառախուղը, որը նման է գեղեցիկ աղջկա, երբ որ հայտնվում է, աչքիդ ուրիշ բան չի երևում։ Մառախուղը նաև նման է գեղեցիկ աղջկա, որովհետև պատճառ է դառնում երբեմն ավտովտարների, աստված հեռուպայի, և ընդհանրապես երբ գեղեցիկ աղջիկ կա, միշտ էլ ինչ-որ խոչընդոտ հայտնվում է։ Այսպես որոշակի սիրուն աղջիկների, ես կասեի որոշակի շիկահեր սիրուն աղջիկների տրամաբանության պատճառը հետևանքային կապով էլ սկսում ենք այսօրվա երևանյան երեկոն։ Ես Գոր Բարսեղյանն եմ, Զարա Մարկոսյան, The Flex 21 TV վարկյաններ անցնում ենք, ունենանք հյուր և հուսամ կունենանք հետաքրքիր զրույց։ Մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, մինչ մեր հյուրին կհրավիրեմ տաղավար, շնորհակալություն եմ հայտնում մեր հաղորդաշարի հովանավոր Ջերմու գրուպին, որ ներկայացնում է Բում Սառթեերը և Բում Բեստ էներգետիկ ըմպելիքները Բում Բեստ, բաց այդ իր քո ներքին ուժը, շնորհակալություն Ջերմու գրուպին։ Ինչպես նաև տեղեկություն, որը կհետաքրքրի բնակարան շահավետ պայմաններով ցանկացողներին։ Եվ այսպես Ալիխանյան եղբայրներ 6.1 հասցեում գտնվող պրեմիում դասի նորակառույց 12 հարկանի բնակելի շենքը նորավոճ և գեղեցիկ ճարտարապետությամբ լինելուց բացի ունի մի շարք առավելություններ, որոնք ստեղծեն բարեկեցիկ, անվտանգ և հարմարավետ ապրելու բոլոր պայմանները։ Նորակառույցը ունենալու է ֆոտովոլտային արևային կայան տանիքում, ջրի վթարային արտահոսքի կանխման ցուցիչներ, վիտրաժային երաշերտ պատուհաններ բացվող փեղկերով, շենքի կենսապահովման համակարգերի անկախ սնուցման աղբյուր, այսինքն գեներատոր, որը միացվում է AVR համակարգով, արտաքին ջերմակայունություն ապահովելու համար 10 սանտիմետր հրակայուն ջերմամեկուսիչ, բարձր սեսմայկայունություն, մոնոլիթ և իհարկե անվտանգություն։ Բնակարաններ դեռ առկա են, մասների համար կարող եք զանգահարել 044-161-501 կամ 077-777-549։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես հայտնի է, Երևանը գեղեցիկ է նամանավանդ գիշերով, ինչպես ասում էր կլասիկը, երևանյան գիշերներում բացի Երևանից գեղեցիկ են նաև աղջիկները, երևանյան երեկոներում իհարկե նրանք լույս են տալիս, և այս երևանյան երեկոյին եկել է լույս սփրելու գեղեցկուհի երգչուհի Իրինա Հարությունյանը, որին էլ մեծ սիրով ներս եմ ցանում։ Ամեն ինչ նոր երեկո, նորից նոր բարբեն լույսերը,
Բարի երեկո, Իրինա։ Բարի երեկո, Գորջան։ Ինչպես ես։ Լավ, դու ինչպես ես։ Ցկտում եմ լինել քեզ նման։ Հա։ Դեռ չի ստացվում լավ լինել, բայց ինչու ես լավ։ Դե վատ չեմ, ուրեմն լավ եմ։ Հա, ուրիշ տարբերակ չկա։ Իմ մոտ ընդհանրապես կյանքում կա ծայրահեղությունից ծայրահեղություն, հա, ես այդպիսին եմ, միջակություն չկա, կամ լավ, կամ վատ։ Ոչինչ տենց չի լինում իմ մոտ։ Մաքսիմալ կոնտրաստային։ Բնույթով ես այդպիսին, թե այդպես ես ընկալել կյանքը, որ պետք է այդպիսին լինել։ Ռադիկալիզմի բան սկզբնապուլն է լինել կոնտրաստային։ Ես առհասարակ ընդունում եմ աշխարհը այնպիսին, ինչպիսին կա, ինձ ընկալում են այդպիսին, այսինքն ինձ կամ շատ սիրում են, կամ ընդհանրապես չեն սիրում։ Ես չեմ կարող ասել, որ կան մարդիկ, որոնք որ ուղղակի անտարբեր են այսպես։ Վստահ դա կարող եմ ասել։ Դա Երևանին շատ բնորոշ է, իհարկե քո ասացի կոնտեքստում չեմ ասում, ուղղակի հիշեցի Հախվերդյանի երգը, սա Երևանն է, այստեղ տանն ես, ուր կամ սիրում են, կամ հայոյում են։ Այդպես է, կոնտրաստային փոքր քաղաք մեծ կոնտրաստներով կարելի ասել, որովհետև նույնիսկ կյանքին վերաբերվող հարցերին կենտրոնում միգուցե ուրիշ ձև վերաբերվեն ինչ-որ երևույթի, ընդհանրապես 5 րոպե են կողմ, ընդհանրապես ուրիշ ձև վերաբերվեն։ Դու քեզ որտեղ ես Երևանում ավելի կոմֆորտ զգում։ Կենտրոնում։ Ինչի համար, այնպես չի, որ մարդաշատ են կամ ամեն ինչ հարմար է, հա, կենտրոնում, մոտ է ամեն ինչ։ Պարզապես մարդկանց վերաբերմունքը միմյանց հանդեպ բացարձակ այլ է, քան մի փոքր, նույնիսկ կենտրոնից կարելի ասել ծայրամասում նույնիսկ այլ կերպ են ընկալում քո ասածը, եւ այլ կերպ են ընկալում մարդուն առհասարակ։ Եվ դու քեզ ավելի ընկալված ես համարում կենտրոնում, այո։ Փոքր կենտրոնում։ Միշտ այդպես եղել, թե որտեղ ես ծնվել մեծացել։ Ես առհասարակ Գյումրիում եմ ծնվել։ Եվ որ ջուրն ես խմել կարնուրակ։ Ծնվել եմ Գյումրիում, գյումրեցի եմ, շատ եմ սիրում իմ քաղաքը։ Եզակի դեպք, որ ակցենտ չի զգացվում, որտեղ հիմնականում ոչ թե այն գյումրեցիների նման, որ հատուկ պահում են ակցենտը, եթե նույնիսկ չեն պահում, զգացվում է, հետաքրքիր է, որ քեզ մոտ ինձ չի զգացվում։ Դե այդպես ստացվել է, չեմ հիշում ես, երբ այդ տենց սահուն անցա Երևանի բարբարին, երևանյան գրական ավելի շատ, բայց Գյումրիում երբ լինում եմ, մաքուր բարբարով խոսում։ Գյումրի որ թաղամասից։ Բոշի Մայլից։ Բոշի Մայլից։ Ես գիտեմ տեքստիլը։ Ահա։ Ծորի Մայլեն։ Ահա։ Անոնց Մայլեն, ան Թուրքի Մայլեն։ Աբրիս, ահա։ Նոր թաղամասկար չեմ հիշում հիմա ոնց է կոչվում։ 58։ 58-ներ, 58։ Այո։ Գյումրին ինձ քաղաքը չես կնա չսիրես։ Մանավանդ եթե գյումրեցի ես։ Հաստատ։ Գնում գալիս ես Գյումրի։ Հա, հաճախակի։ Իմ պապական տունը այնտեղ մինչև հիմա կա, չնայած որ մարդ չի բնակվում է այս պահին։ Իմ ծնողները, քույրս, եղբայրս բոլորը Մոսկվայում են այս պահին բնակվում։ Ես ընդհանրապես չեմ եղել Մոսկվայում ապրող, հա, միշտ հյուր եմ գնացել, եկել Հայաստանում եմ ապրել միշտ, եւ չեմ պատրաստվում երբևիցե Հայաստանը լքել։ Մեր ազգի ամենահայրենասերը ես եմ, կարելի ասել։ Չեմ պատկերացնում, չէ, պարզապես ինձ չեմ պատկերացնում դրսում, ոչ միտեղ։ Նույնիսկ եղել են շատ առաջարկներ, հարմար պայմաններով, ֆինանսական եւ գործնական, բայց ես ինձ չեմ ընկալում այնտեղ։ Ոչ միտեղ։ Որ շղթաներն են ամենապինդ շղթաները, որ կապում են Երևանի հետ։ Այնպեսի հարց տվեց իր մտորումների մեջ, չեմ կարող ասել։ Սա մտորման երեկո է։ Դե հենց իմ անձը, ես ինձ էստեղ եմ տեսնում։ Ամենաուժեղ բանը, չէ՞։ Դու շատ պատասխաններ, օրինակ ես տենց հիմնականում պատասխանում եմ ընկերները, շրջապատս։ Չէ, ես ընկերներ կարող եմ ցանկացած տեղ ունենալ, իհարկե շատ կկարոտեմ այստեղ եթե գնամ, բայց ես ինքս ինձ, ինքս ինձ այստեղ կկարոտեմ, հասկանու՞մ եք, այստեղ եմ տեսնում։ Okay.
Հետաքրքրեց ինձ, այդ դեպքում այսպիսի մի քիչ առաջ անցնեմ, այսպիսի հարցնեմ, կարող ենք կամաց-կամաց գալ դրան, բայց քանի որ դու կոնտրաստային անձնավորություն ես, կոնտրաստով միանգամից այդ հարցը տամ. Դու քեզ լիարժեք ռեալիզացված զգում ես Երևանում, Երևանյան միջավայրում, եւ ինչու՞ չէ, ամբողջ Հայաստանի միջավայրում, այո, քո գործի մեջ, ամբողջությամբ ռեալիզացված, որ դու զգում ես այն կետերը, որ քո արած գործին ի պատասխան գալիս են քեզ եւ դու լիարժեք բավարարված ես։ Արդյոք։ Ոչ։ Տեսա՞ք կտանք այդ կետը, որտեղ պետք է ես կարծում եմ դա կախված չի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, այսպես ասեմ, մարդկանցից կախված չի դա, պարզապես դա կախված է նրանից, որ մեր երկիրը փոքր է, ամենաառաջինն է դա, որ դժվար է ռեալիզացվում քո աշխատանքի մեջ, այսինքն յուրաքանչյուր քաղաք, որ դու ունենաս մենահամերգ, և մի շաբաթ հետո վերջանա քո մենահամերգների շարանը, հետո անցնես Սփյուռքին, այո, օքեյ, դա ինչ վերաբերվում է ֆինանսական ռեալիզացմանը և ամեն դեպքում քո ակնկալիքին հարիր այդ պատասխան ֆինանսին, լավ, այսպես ասեմ, դա հասկանում եմ, շուկան փոքր է և բոլորը այդ փոքր շուկայից իրենց փայը կորզում են և տատանումներով մեկը մի ժամանակ է շատ աշխատում, մեկը մյուս, դա հասկանալի է, իսկ զգայական մակարդակի վրա։ Սկայական լինում են պահեր, որ այո, լինում են պահեր, որ ոչ, չեմ կարող հստակ ասել ոչ կամ այո, այդ սկայականի հետ կապված։ Այդ դեպքում որ պահեր են ավելի շատ։ Կարծեմ այո։ Հա՞։ Այդ լավ է։ Երևի հենց դա էլ դրդում է, որ մնաս այս փոքր շուկայում։ Ուզում էի անցնել միանգամից աշխատանքին, բայց այնքան հետաքրքիր խորափիլիսոփայա հոգեբանական թեմայից ենք խոսում, որ ինձ այդպիսի թեմաները շատ ավելի են։ Ինձ էլ հետաքրքրում, օրինակ, քո հետ շատ հետաքրքիր է զրուցել, այդ տենց մոռանում ես, որ եթերում ես, հա, այդ զգացողությունը շատ հաճելի է։ Օքեյ, իսկ այդ հետաքրքրությունը չկա, որ ունենալով լավ առաջարկ, ասացիր ունեցել ես, եւ ընտանիքդ Մոսկվայում է, այսինքն շատ խնդիրներից ապահովագրված կլինես եւ փորձես այնտեղ ռեալիզացվես, որովհետեւ մեգապոլիսի այն մեր փոքր կենտրոնը, որ ասում ենք, մեգապոլիսի ինչ որ մի շուկա, ինչ որ մի մաս գրավելը շատ ավելի մեծ ֆինանսներ են եւ շատ ավելի մեծ էմոցիաներ, անկախ ազգությունից։ Մանավանդ Մոսկվայի մասին է խոսքը, այնտեղ բազմազգ։ Այսպես ասեմ, փորձել եմ այստեղից այդ շուկան կարողանալ մտնել, իհարկե դա ինձ մոտ դեռ չի ստացվել, հույս ունեմ, որ կստացվի, որովհետեւ չեմ դադարում ջանքեր գործադրել այդ ուղությամբ, այսինքն ռուսալեզու երկեր ունենալ, աշխատել այստեղից այնտեղ, այ եթե ես կարողանամ ինչ-որ կերպ այդ քո ասած մեգապոլիսի շուկան շատ փոքր հատված, որ ինձ ճանաչի կամ ինձ ընդունի եւ սիրի եւ այլն, մի գուցե եւ մտափոխվեմ, չեմ կարող ասել։ Քեզ խանգարում է ակին լինելը գործի մեջ, թե օգնում ավելի շատ։ Համ օգնում է, համ խանգարում է, երկուսը միաժամանակ։ Կին լինել առհասարակ Հայաստանի Հանրապետությունում դժվար է։ Նամանած մի քիչ ասենց ոնց են ասում այդ խոսքը, ես կարող եմ տարբերակներ կարող եմ առաջարկել, ուզում դու այդ բառը գտնես, որովհետև այնպես որ ես գտել եմ այդ բառը, բայց զգայական հասկանում եմ ինչ ես ասում, կայացած կին լինելը, գեղեցիկ կին լինելը, վիդնի բառն ասա, վիդնի լինելը մի քիչ դժվար է, համ նախանձն է շարժում մարդկանց, նախանձը շարժելուց քո գործերը հաստատ ինչ-որ չափով դժվելու են, հա, հա, կխանգար են մարդիկ, իմ կյանքում կոնկրետ եղել են դեպքեր, որ ես հետագայում եմ հասկացել, որ դա նախանձից է, բայց
Paste mânațele, paste vor, inciur, armov, hangarele în imaș, hatanchin. Băieți, din naiv, linume, hakaraka vor, ochnume naiv. Are mi-a simt porțin chișel, amena meți hocin dotă, vor arăceațele, nu, care vor ce mi-a inahandit. Co, et pisin lineluț, amena meți hocin dotă, e amena meți ocută. Նախանձից եղել է, որ ժամանակին մի քանի տարի առաջ կոտրեցին իմ YouTube-յան էջը, պարզվեց, որ հետագայում ես ինձ, չգիտեմ, հստակ չեմ կարող ասել, որ 100% այդ մարդն է եղել, բայց 100% այդ մարդն է, բայց 3-4 հոգի ինձ համենայն դեպս ասել են, որ այդ մարդն է, ուղղակի ես քանի որ փաստեր չունեմ, չեմ կարող գնամ ասեմ, գիտես, այս մարդը ասաց, որ պատճառը դուք եք եղել եւ այլն, եւ չունենալ YouTube-յան էջ, դա իսկ քո YouTube-յան էջ այդ պահին բավականին ակտիվ էր, որը որ աշխատում էր։ Բավականին ակտիվ էր։ Ու չկարողացար վերականգնել։ Ինձ ասեիր։ Ես ժամանակ քիչ չի ճանաչ։ Լավ, սրանց հետո որ հանկարծ այդպիսի դեպքեր լինի, հասկացա։ Որտեղ մեծ հաշվով լոգիկայով հնարավոր է անձով վերականգնել։ Հա, հենց այդ աչքի հիշում ոնց է բացված եղել։ Ահա, հասկացա։ Դրա համար չկարողացա։ Օքեյ, իսկ պլյուս, մի պլյուս գոնե պետք է լինի։ Պլյուս, պլյուս եղել է, շատ պլյուսներ կարող եմ հիշել։ Օքեյ, եմ ստացել։ Շատ։ Դա ամենակիչն է, կարող եմ ասել, որ ծաղիկներ եմ ստացել։ Կարող էի ստացած ծաղիկներով նույնիսկ խանութ բացել։ Այդ որ ժամանակահատվածի ստացած ծաղիկներով պարբերաբար, այսինքն ես հիմա էլ ստանում եմ այդպեսի։ Հա, այսինքն գալիս է վաճառում, գալիս է բացի։ Ունե օնլայն։ Օքեյ, իսկ եթե խոսենք ոչ մատերիալիստական օգուտի մասին, որ ոչ մատերիալիստական օգուտը նաև որ ես ունեմ բազմաթիվ երկրպագուներ, որ հենց իմ տեսակի համար ինձ շատ սիրում ընդունում են, եւ ես շատ կարեւորում եմ նրանց ներկայությունը իմ կյանքում, այսպես ասեմ։ Օքեյ, ընդունելով մեզ համար հարմար բառ այդ վիդնի լինել է, հա, որտեղ շատ դուրս եկավ։ Միշտ էս այդպեսին եղել, ոնց հասկանում եմ, դպրոցում, 9-րդ դասարանում անաման։ Ես այս վերջերս զրուցում էի դասանիս տղաներից մեկի հետ եւ ինձ համար բացահայտում եղավ այն, որ նա ասում էր, հիշում ես, բայց ես երբևիցե չեմ նկատել, էլի, ասում է, հիշում ես, որ քեզ աղջիկները նախանձում էին, ասում եմ, հա, այնտեղ այդ ժամանակ էլ է, այդ խնդիրը եղել, ես չեմ նկատել, իհարկե ես այն ժամանակ, որ հասկանայի, միգուցե կտխրեի, բայց հիմա հասկանում եմ, որ բացարձակ տխրելու արդ չկա, դա նույնիսկ ինչ-որ տեղ, եւ ասեմ առհասարակ վիդնի միայն արտաքինից չեն լինում, նաեւ ներքուստ, եթե դու ներքուստ դատարկ ես, ինչքան ուզում է արտաքինդ գեղեցիկ լինի, 2-3 խոսքից քեզանից կհիաստապեն եւ նախանձելու ոչինչ չեն ունենա, բայց քանի որ երկուսը մեկտեղ է լինում, մի քիչ ավելի շատ նախանձի առիթ կարող ես հանդիսանալ։ Ճիշտ, որտեվ կերպարը անձը ստեղծվում է ներաշխարի եւ արտաքինի տանդեմից։ Հետաքրքիր բան, հիշեցի, փոքր 17 տարեկան եմ, աղջկայի սիրահարված, շփվում էի, խոսում էինք ու խոսակցության մեջ ինքը օգտագործեց Սանջու բառը, որ նորմալ բառ է երևի, թե, բայց ես այդ աղջկանից ինքը շատ սիրուն է, բայց ես այդ աղջկանից հիաստապվեցի, որտեղ ինքը օգտագործում է այդ նորմալ բառը, որտեղ ինձ գայական մի բանը, այնպես որ հասկանում եմ ինչ ես ասում, երբ որ շփումից կարող է եւ այդ առաջին տպավորությունը, որ դրական էր, ամբողջովին փոխվել, քո դեպքում 360 աստիճան կփոխվի, որտեղ դու կոնտրաստային ես, եթե ներաշխարհդ այդպեսին չլիներ։ Օքեյ, դպրոցում պաստորեն տասանի տղան ասել է, որ նախանձողներ կային, մի այսպիսի թեզ կա, ես պարբերաբար ինչ-որ կոնտեքստներում օգտագործում եմ, իմ կարծիքով գեղեցիկ աղջիկները մանավանդ այդ տարիքում, դպրոցական տարիքում ավելի շատ անտեսված են, քան քիչ, դա ճաշակի հարց է մեծ հաշվով, գեղեցկությունը, արտաքին տեսքը, համեմատության հարցը նաև, հիմնականում տղաները չեն խիզախություն չեն ունենում ինչ-որ քայլեր անել գեղեցիկ աղջիկների, եթե ունեն զգացմունքներ, եւ այդ գեղեցիկ աղջիկները ժամանակ հետո մտածում են, որ իրենք գեղեցիկ չեն, այդպիսի զգացողություն եղել է քեզ մոտ։
որ այսքան ինչ չեն մոտենում, ուրեմն ինձանից է, ուրեմն լավ է չեմ, ոչ թե որ սիրուն եմ դուխ չեն անում։ Չէ, այդպես խնդիր չեմ ունեցել, մի անգամ նույնիսկ մանգապարտեզում են հետաքրքրված եղել, հա, ինձանով, բայց այդ միտքը եղել է, հա, իհարկե լինում է յուրաքանչյուր աղջկա մոտ, կարծում եմ, այդ թեթև անինքնավստահությունը լինում է, բայց ինչի ասում ես դպրոցական տարիքում, այսինքն մեծ տարիքում էլ է լինում, որ գեղեցիկ կանայք, օրինակ ես իմ մասին չեմ ասում, առհասարակ եմ ասում, մենակ են լինում, որովհետև տղաները մտածում են գեղեցիկ աղջիկ է, դե երևի որ մոտենա, այդքան էլ չի ուշադրություն դարձնի եւ քայլ չի անում, հա, դա առհասարակ կա, այդպեսի բան կա, իհարկե կա, պարտադ կա, մի գուցե փոքր տարիքում ավելի արտահայտված լինի, բայց ընդհանրապես կա այդպեսի բան։ Ճիշտ է, նրա հաշվին, որ փոքր տարիքում ավելի խոցելի են եւ ավելի քիչ շերտեր են այո ըմբռնում, բայց քեզ մոտ ասում եմ կակտակավոյ այդպիսի զգացողություն երկարատև չի եղել։ Երկարատև ոչ։ Երբևէ եղել է, որ դու ինքդ առաջին քայլը անես։ Չէ, ոչ մի տարիքում, նույնիսկ այն մանկապարտեզում։ Ես մտածում եմ աղջիկը չպիտի անի առաջին քայլը։ Ինչու՞։ Որովհետեւ նա աղջիկ է։ Իհարկե ես լավ ձևակերպում եմ, լավ պատճառը չէ աղջիկը։ Հա։ Okay։ Իսկ մի հատ անեկդոտ կա, մի փոքր պատմեմ, էլի։ Բանը, ես աղջկան հարցնում են, դու այսօր ծմեր պապին, այսօր, այսինքն ծմեր պապին նամակ գրելու ես այս տարի, ասում է, չէ, ասում է, ինչի՞, դե տղա մարդը ինքնա թող ինքնա գրի։ Լոգիկայով։ Շատ ճիշտ կանացի լոգիկա է, որը մեզ բերումը հիմնականում փակուղիների դիմաց է կանգնացնում, բայց չգիտես խի այդ փակուղիները միշտ տղաներին հետաքրքրում են, միշտ։ Հիմա վերադառնալով հենց այ չէ, լավ, այսպես ասեմ, օրինակ ես էլ մի հատ հարցնեմ, սիրով, ես ինձ սիրում, որ հյուրերը ինձ հարցնեն, ես էլ եմ մարդ, չէ, ինձ հետաքրքրում է, այդ ինձ բան եղել է քո կյանքում, որ դու ուսենաս առաջի քայլը անես եւ վախենաս։ Հա։ Այդպես է չես արել։ Եղել է, որ այդպես էլ չեմ արել եւ եղել է, որ այդպես էլ արել եմ եւ փոշմանել եմ, որ արել եմ, բոլոր դեպքերը եղել են, քանի որ ինչ որ տարիքից սկսած ինձ համար մարդու կյանքը, մարդկային փոխհարաբերությունները դարձել են հոբի։ Այսինքն ոնց է, տարիք կար, որ ֆուտբոլներ հոբի, չգիտեմ, հեծանիվը, չգիտեմ, պիստոլետները, ինչ որ տարիք եկա, որ ու միջև հիմա մարդկային ճակատագրերը, մարդու մտածելակերպը, մարդը դարձել է իմ հոբին։ Եվ այդ կոնտեքստում վատ իմաստով չէ, բայց որոշ շփումներ ինձ համար եղել են էքսպերիմենտալ։ Օրինակ հարաբերություն եղել է, որ ենթադրենք դրանում դնենք ընկերուի, հա, ընկերուի ունեցել են, որ ենթադրենք ցանկացել է այս ինչ բանը, օրինակ մեքենա, հա, ուզում է մեքենա գնի, ես համոզել եմ, որ այս մի մեքենան գնի, որովհետև դա քիչ ծախսատար է, որովհետև նա նոր է սովորել վարել, որովհետև դա խնդիրներ կառաջացնի, եւ այդպես էլ եղել է իմ համոզածով։ Իսկ մյուս ընկերուին նույն մեքենայից ուզելու դեպքում թողել եմ, որ ինքը ունենա այդ մեքենան, որպեսզի հասկանամ ինչ է լինում այդ դեպքում։ Դա մի քիչ չարություն չկա այս ամեն ինչի մեջ, այս ամեն ինչը սոցիումի համար, հուսով եմ մի օր պետք կգա, եթե ես դառնամ օրինակ սոցիալական ինժիներ, հուսանք։ Այնպես որ իմ մոտ բոլոր կոմբինացիաները եղել են։ Օրինակ հարց, երկու տարբեր անձնավորությունների մասին էր, չէ՞, խոսքը մեքենայի ընտրության հետ կապված։ Իսկ դու չես կարծում, որ երկու տարբեր բնավորության տեր մարդիկ տարբեր ձև կարձագանք են, եթե թողնես կամ չթողնես, այս մարդը ուրիշ ձև կարձագանքի, այն մարդը լրիվ ուրիշ ձև կարձագանքի։ Ես սիրում եմ լսել հարցեր, որոնց պատասխանները վաղուց կան, եւ գիտեմ, որ այդ հարցը տալիս ես, իհարկե, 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 բայց կան բնազդային, բնատուր աղջկան իկական սեռի ներկայացուցչին բնորոշ ողնաշարային հիմնասյուներ, որոնք
որոշակի սիտուացիաներում տալիս են նույն արդյունքը, էական չէ մնացյալ էմոցիոնալ վիճակը, բնավորությունը եւ այլն եւ այլն։ Կա նատուրա, որը բնորոշ է իքական սերի ներկայացուցչին եւ այդ սիտուացիայում իմ էքսպերիմենտը տալիս է ճիշտ արդյունք, որտեվ դա իքական սերի ներկայացուցչի էքսպերիմենտը, ոչ թե այդ անձի։ Լավ ասի։ Քիչ համաձայն չեմ, կարծում եմ, որ ես միշտ մտածել եմ կին տղամարդ, իհարկե նրանց մտածելակերպը տարբեր են, բայց չես կարող միանշանակ ասել, որ բոլոր տղամարդիկ ունեն նույն ինչ-որ նույն բնավորության գիծը կամ վարվելաձևը, հա։ Բայց ինչ-որ բաներ կան, որ նույնն է, չէ՞։ Հա։ Նա ինչ-որ բայց շատ ֆակտորներ կան, որ այդ նույնությունը կարող է այլ ձև մի քիչ դասավորել ամեն ինչ։ Լավ, ասում եմ, ռազ ուժ խորացանք այդքան ձևակերպենք այսպես։ Ցանկացած անձ, ցանկացած վարմունք, վերաբերմունք, ցանկացած ընկալում, ցանկացած դիրքորոշում, ցանկացած հարցի կարող է ունենալ, ցանկացած բանի ընդունակ է, ցանկացած ընդհանրապես պատկերացրու ֆորմա, որից պետք է մենք տաշենք, սարքենք մարդու կերպար, հա։ Այդ տաշելը կյանքի պրոցեսն է եւ սիտուացիաները, եւ սիտուացիայում ճիշտ մոտիվացիան ու մոտիվը, որպիսի ինքը անի ինչ որ քայլ, այդ առումով բոլորս նույնն ենք, նույն միսո առումն ենք, ու օքեյ, դու պատրաստ ես, դու կարող ես մարդ սպանել։ Գիտեք, ես այդ հարցին միատ պատասխան կարող եմ տալ, ցանկացած մարդ ունակ է մարդ սպանել։ Մարդ սպանելը վերցնում եմ ամենա մեծ տաբուն, որը որ բանական էակը կարող է ունենալ։ Ցանկացած մարդ կարող է։ Այո, ցանկացած մարդ կարող է, պարզապես պետք է հստակ սիտուացիա, միջավայր, մոտիվ եւ մոտիվացիա, դրդապատճառ։ Միգուցե դու ինքնապաշտպանվում ես եւ գնում ես այդ քայլին։ Այդ նույն օրինակով կյանքի բոլոր սիտուացիաներում մեծ հաշվով բոլորս սպունգի նման ենք կամ պլաստիրինի նման ենք, որ կարող ենք ընդունել ցանկացած տեսք, որից բխում է եւ ներաշխար, որից բխում է քո վարվելակերպը։ Այդ ինչից եկանք, որ ես քայլ չեմ արել կամ քայլ արել եմ, վախեցել եմ կամ չեմ վախեցել, միանշանակ, որովհետեւ բայց ինձ մոտ հիշվել են միշտ դրական արդյունքով հարաբերությունները։ Բացասականը չես հիշում, բացարձակ։ Հիշում եմ, բայց որպես էլի էքսպերիմենտի արդյունք, որ այսպես բան, ենթադրենք դու ինչ որ բանով կիսվես իմ հետ, ասեմ, խելք, ես սենց, հիմա ասում եմ, այն ժամանակ, բայց ստրես եմ տարել, չգիտեմ, ինչ եմ արել տղա հալով։ Չէ, առհասարակ տղամարդիկ նույնպես ստրես են տանում բաժանության ժամանակ եւ ոչ պակաս ես ոչ պակաս կան աղջիկները։ Իրոք էպես ես մտածում։ Այդ նրանից չի գալիս, որ տղաները սիրում են աղջիկները, չէ։ Օրինակ իմ խորին համոզմամբ աղջիկները հիմնականում չեն սիրում տղամարդկանց։ Գիտես ինչու եմ այդպես համոզվել։ Եթե սիրեն, կկարողանային արտահայտվել, չէ՞, հավուր պատշաճի։ Կարտահայտվեր, դա գոնե արվեստում։ Օրինակ, արվեստում սիրո մասին երկեր, ես բազմաթիվ երկեր ունեմ գրված, որոնք որ նույնիսկ լույս աշխարհ չեն եկել սիրո մասին։ Ափսոս։ Բայց կարող ես ասել ինձ պատմության մեջ որևէ կին ստեղծագործողի, ով որ գոնե հավասար մակարդակի կարողացել է նկարագրել իր սերը ինչպես տղամարդիկ։ Հիմա պատմության, եթե անդրադառնանք, ես կարող եմ հստակ ասել, որ տղամարդիկ թույլ չեն տվել առաջ կանանց ինքնահաստատվել, այո, եւ ռեալիզացնել իրենց մտքերը եւ առհասարակ ինչև էս վերջերս էլ կան այդպիսի տղամարդիկ, որոնք թույլ չեն տալիս կնոջը ինքնը արտահայտվելու։ Իրինա։ Ոնց կարա տղամարդը կնոջ ինչ-որ բան թույլ չտա։ Ոնց կարա։ Շատ հանգիստ բան լինի։ Այո։ Միթե կինը չի որոշում ընդհանրապես տղամարդը իրան ինչ թույլ տա կամ չտա։ Չէ։ Է։
Լավ մտածի։ Դես կարող էի ասել այո եւ կլինեի ճիշտ, բայց չէ։ Խելացիկին երբեք չի ասում, որ դա տենց է։ Գոնե դա պետք է ասես, որ հասկանամ, որ սինխրոն ենք։ Լավ, ասեցի արդեն վերջացա։ Okay։ Իմ ասել ասածս նրա մասին է, որ կա չքին գրող եւ կա տղամարդ գրող։ Համեմատության մեջ զգայական աշխարհում ինչքան էլ որ ինձ ասեն կինը ավելի զգացմունքային է, դա այտենց չի։ Տղամարդն է ավելի զգացմունքային։ Դրա համար զգացմունքային աշխարից ելնելով կառուցվում են այդպիսի բանաստեղծություններ, ինչպիսին որ տղամարդիկ են նվիրում կանանց։ Հետո ասեմ նաև եւս մեկ բան, որ հաճախ կանայք կարող են մուսա, հա, այսենց բառը, ինչպես են հայերեն ասում, չեմ կարող այս բանը նշել։ Մուսա ոգեշնչի ախտ։ Ոգեշնչվել, կնոջից են ոգեշնչվում։ Իսկ կանայք իրենց միայն տղամարդկանց չեն սիրում, կանանցերը համ իր երեխաների, իր ընտանիքի, իր ծնողների, իր ամուսնու, հասկանում ես, այդ ամբողջի մի ախառնուրդն է։ Նույնիսկ ոգեշնչման աղբյուր որպես։ Նույնիսկ, այո։ Եղել է, որ ընկճվածության ինչ-որ աստիճան լինի մոտդ եւ քեզ բավարարի պարզապես վերջին Instagram-յան post-ից լայքերի քանակը։ Եվ դա քեզ այդ սիտուացիայից դուրս բերի։ Ինչքան քիչ բան է պետք ձեզ։ Եմ միաժամանակ ինչքան շատ բան։ Ես կարող եմ ասել, որ քինը երբեմն կարող է չհասկանալ նույնիսկ ինչ է պետք այդ պահին նրան լավ զգալու համար։ Չէ, լինում է երբեմն, որ հասկանում ես։ Ուղղակի դա չեմ կարող ասել, ինչ որ այսպես օթում գնացած ինչ որ sense էներգետիկ դաշտ է, որը չես կարող բարերով բացատրել եւ որսալ ասել, այ այսպես էս պետքա այս էներգետիկան, որ այստեղ տիրի այս պահին եւ ես ինձ լավ զգամ։ Այսինքն դա զգայական մի բան է։ Այո։ Բայց դու չես կարող դա արտահայտել եւ բարերով չես կարող բացատրես, հասկանում ես, միգուցե դժվար է։ Բայց միաժամանակ կարող ես ակնկալել, որ տղամարդը պետք է դա հասկանա եւ անի։ Հա, ինչ որտեղ կանանց սխալն է դա, որ իմ դեպքում եղել է նույնպես, որ ես ասենք ինչ որ մի բան եմ ուզում եւ ես չեմ ուզում դա ասեմ, որ ես դա ուզում եմ։ Ես ուզում եմ, որ դա հասկանա իմ դիմացի տղամարդը, որ ես դա ուզում եմ։ Ընդդիր, եթե տղամարդը չի հասկանում, դա մենակ դու ես բոլորի մոտ։ Եթե տղամարդը չի հասկանում, կինը սկսում է նամյոքներ անել, ճիշտ է։ Հա, բայց այդ նամյոքներով է դրա համար կան շատ հոգեբաններ եւ ես կարծացել եմ մի քանի հոդված նրանցից, որ տղամարդուն պետք չի նամյոքներ անել, պետք է ասել դու ինչ ես ուզում, բայց այդ անհետաքրքիր է դառնում արդեն, գոնե ասել։ Հա, բայց ես դրան եմ բերում, բայց ո՞նց է, որ ամեն դեպքում եթե նամյոքները անհասկանալի են տղամարդուն եւ գալիս է վերջին հույսի ուղիղ ասելը, ուղիղ ասելուց եւ տղամարդու անելուց հետո միևնույն է կինը այդ էմոցիաները ապրում է, չեմ ասում, այնքան ինչքան որ տղամարդը կհասկանար ու կաներ, բայց ամեն դեպքում բավարարված զգում է իրան։ Միթե դա կեղծ մի չէ, չի ասի, որ բավարարված էներգետիկ դաշտ չէ։ Չէ՞։ Հիմա պատկերացրու, ինչ որ մի բան դու շատ ցանկանում ես, ես չգիտեմ, պատկերացրեցիր, չէ՞, ինչ որ շատ բան ցանկանում ես, շատ ուժեղ, եւ այդ ցանկացած դիմացինը հասկանալով, որ դու այդ ցանկանում ես, դա քեզ համար անում է, կամ խոսք է դա, կամ ինչ որ, չգիտեմ, ռեստ է եւ այլն, չնյութականացնենք, հա։ Եվ դու ասում ես, որ ես ուզում եմ դու ինձ հիմա ասես, որ դու ինձ սիրում ես, ասենք։ Լսել եմ։ Ասենք, չէ, ես ուզում եմ ասենք, եւ պատասխանը, հա, ես քեզ սիրում եմ, քեզ կգոհացնի այնպես, ինչպես որ քեզ կասեր, ես քեզ սիրում եմ առանց քո ասելու, չէ, բնականաբար։ Չէ, բնականաբար չէ, երևի, չգիտեմ, ձեզ մոտ ոնց է այդ ամեն ինչը։ Դե ես մոտիկ համեմատություն արեցի։ Հասկանալի։ Իսկ այդ դեպքում ամեն դեպքում ինչի՞ է գինը ասում, դու ինձ սիրում ես, չէ՞։ Գիտեք, այդ հարցը հենց քեզ այ ինչ որ կին կասի, կհարցնի։ Դու վստահ եղիր, որ նա դրատակ ասում է, որ ես քեզ սիրում եմ, ոչ թե նա քեզ հարցնում է, դու ինձ սիրում ես։ Ինքը ուզում է դրանով ասել ես քեզ սիրում եմ։ Կարող ենք էս ֆիքսել, չմոռանալ, որտեվ կարևոր բան ասեցի։ Կարևոր էլեմենտ է։
Da, ցանկացած տղամարդիկ թող իմանան, սիրելի տղամարդիկ, եթե ձեզ կինը հարցնում է, դու ինձ սիրում ես, դա նշանակում է, որ նա քեզ սիրում է, վստահ։ Ընդդիր, ֆիքսեցինք։ Կարող ենք ֆիքսել, որ գլոբալ, երբ որ կինը ասում է ոչ, դա նշանակում է այո, երբ որ ասում է այո, դա նշանակում է ոչ։ Դա չէ, մի քիչ մանկապարտեզ կանանց մասինն է, ես չեմ կարող ասել բոլոր կանանց անունից, իմ անունից կարող եմ ասել, որ տենց չի։ Եթե ես ինչ-որ բան ուզում եմ, չեմ ուզում, չեմ ուզում։ Եվ կարող եմ ասել, մի քիչ ավելի լայնացնեմ, հա։ Իրինա, կգաս այսօր գնանք երեկոյան ֆիլմ դիտենք։ Ես հարցրեցի քեզ, որտեվ հարգում եմ քո կարծիքը եւ քո ցանկությունը։ Քեզ որպես կին, տղամարդը, որ այսպես առաջարկի, ավելի դուրեկան է, քան որ ասի Իրինա, հակիր այն շորիկը սիրուն այն օրը, որ չգիտեմ, ցույց էր տալիս։ Գալու եմ ժամը 8-ին հետևից, գնանք ֆիլմ դիտելու։ Իհարկե առաջի տարբերակը։ Որ հարցնում է։ Հա՞։ Ու մտածում ես կանաց մեծամասնությունը այդպեսին է։ Չէ։ Գիտեք, ես չեմ կարող ասել դա ինչից է, բայց կանաց մեծամասնությունը երկրորդ տարբերակը կնախընտրեր։ Չգիտեմ, դա ինչ որ դաստիարակվածության հետ կապված է, թե փոքր ժամանակ պարտադրել են կարծիքը ծնողները հայրը ավելի շատ դրա համար նա սովոր է, որ տղամարդը իր հետ պետք է վարվի հրամայական տոնով։ Նույնիսկ սիրո մտնորդում։ Բայց ես շատ սիրում եւ հարգում եմ այն տղամարդկանց, որոնք որ իմ կարծիքը հաշվի են առնում, ինձ հարցնում են, ես որովհետեւ ես կայացած եմ եւ ես երբեք չեմ ընտրի այն տղամարդուն, որ ինձ ասի՝ «Էսի արա» եւ առանց բացատրելու։ Միթե այդտեղ չկա գլուխ եւ մարմնի ճիշտ համադրություն, երբ որ ասում է։ Ես կարծում եմ, որ կնոջ եւ տղամարդու հարաբերություններում կարեւորագույն էլեմենտը դա միմյանց հարգելն է եւ ոչ գլուխ, ոտ կամ ձեռ, ուս, չգիտեմ, ականջքիդ։ Հասկացա։ Միմյանց հարգել, պարզապես։ Օքեյ։ Հիմա այն, որ ֆիքսեցինք, որ չենք մոռացել, եւ այդ հաուչեի հակառակը։ Իսկ միգուցե պետք, իսկ միգուցե ավելի հեշտ է ուղղակի համակերպվել, որ տղամարդը այսպիսին ու վերջ։ Այսինքն դու, այսինքն կանայք փոխելու բան ունեն, որ իրենց հան չէ, չլինի, չեն հա լինի, հան լինի, հա, որտեղ մեզ դպրոցում այդպես են սովորացրել փոքրուց, եւ չեն լինի, չէ։ Հա, ես հենց այդտենց եմ, այդ կանացից եմ ես։ Գիտեմ, հիմա մենք միացանք նույն թիմենք եւ ընդհանուր խոսում ենք այն մեծամասն մասին, ովքեր որ կոմֆորտ են զգում, հա, այդպեսին չեն, որտեղ դա ավելի տարածված է, վստահ կարող եմ ասել։ Միգուցե պետք է իրանք փոխվեն, որ ես քեզ սիրում, բայց դու ինձ սիրում ես, չէ՞, դա չլինի, ես քեզ սիրում եմ, այլ լինի, ես քեզ սիրում եմ, ես քեզ սիրում եմ, իսկ եթե հարցնում է, իմանա, որ հարցնում է, որ իմանա, մի անգամ ասենք, իմանա, մնացածը կզգա։ Գիտես, եւ նաեւ ասեմ, որ կինը հարցում է տղամարդուն, դու ինձ սիրում ես, չէ՞, ուրեմն դու բավարար ուշադրություն չես դարձնում քո կնոջը, եւ դու հաճախակի չես ասում, կամ չես, նույնիսկ կարող ես չասես, բայց նա դա չհարցնի, որովհետեւ դու քո վերաբերմունքով դա ցույց տաս կնոջը, որ դու նրան սիրում ես։ Ինչ որ մի փոքր անուշադրությունը կամ դե, քանի որ մենք երկուս էլ նույն ոլորտի մարդիկ ենք, հա, շոու բիզնեսի, միգուցե ավելի զբաղվածության խնդիրն է, որ կարող է դու ինչ որ քիչ ուշադրություն դարձնես քո կողակցին, այդ դեպքում ոչ ինքնավստահությունից է ծնվում նաև այդ հարցը։ Եվ պետք չի նյարդայնանալ։ Ես հասկանում եմ, որ դա քեզ նյարդայնացնում է, քո ասածից։ Ահա, ես մեծացավ իմ մասին չէի ասում, ես չէ, որ ես էքսպերիմենտներ եմ անում։ Ինձ իմ հոբին է դա, մարդկանց կյանքերը ուսումնասիրում եմ եւ եզրը հանգման եմ եկել, որ մեծամասնության համար այսպիսին է կամ այնպիսին է։ Օքեյ։ Ամեն դեպքում վերադառնանք գործին երկու բառով։ Արի։ YouTube-ի edge-ը կոտրեցին։ Շատ կարող թվա, որ արագ անցանք, բայց իրն այդ դեպքում դա օքեյ է, որտեղ իրան կոնտրաստային անձնավորությունն է։ Կոնտրաստով տեղափոխվեցինք։ Ինձ համար բոլոր հարցերի պատասխանները որպես կին քո տեսանկյունից ես ունեցա իմ էքսպերիմենտի համար։ Էքսպերիմենտների շարքի։
Հիմա ունես YouTube-ի նոր էջ։ Ես մտել եմ, բզբզացել եմ։ Պասիվա հիմա գործունեությունը, որովհետև ժամանակաշրջանն այդպիսին, թե ինչ սխեմայով ես առաջանում։ Մեկ ամիս առաջ եմ վերջի տեսո հոլովակս թողարկել, չեմ կարող ասել, որ շատ պասիվ եմ, բայց մեր երկրի վիճակից առհասարակ երկու տարի, երեք տարի տեղ ունեցող այս իրադարձությունները և կորոնավիրուս համավարակը, պատերազմները մեր երկրի ստեղծագործ մարդուն չեն թողնում, որպիսի նա նույն ջանքով, հա, նույն եռանդով կարողանա ստեղծագործել և ինչ-որ նորություններ ներկայացնել իր հանդիսատեսին։ Ինչ վերաբերում է ներկայացնելուն, համաձայն եմ, բայց ստեղծագործելու միգուցե օգնում է։ Երբ իմ դեպքում եմ ես ասում, երբ որ ես շատ ծանր հոգեվիճակում եմ, շատ-շատ ծանր, այդ շատ ծանր հոգեվիճակում ես չեմ կարողանում ստեղծագործեմ կամ ստեղծագործելուց, եթե ստեղծագործում եմ, ես հասկանում եմ, որ դա դեպրեսիվ էմոցիաներ են։ Հա, չեմ ուզում մատուցեմ էլի այդ տարբերակները։ Հասկացա։ Երկրպագուներին, իմ լսարանին։ Օքեյ, ինքդ ստեղծագործում ես, այսինքն ինքդ երգեր ես գրում։ Երաժշտություն և խոսքեր։ Խոսքեր։ Բացի նրանից, որ դա կարողանում ես, դրա համար ես անում, կա ինչ-որ շերտ, որ ոչ թե չես վստահում այլ երգահանների, այլ վստահ ես, որ ինքդ քեզ համար ավելի լավ կանես, կա այդպիսի բան, թե… Չէ, ես համագործակցում եմ նաև երգահանների հետ, շատ-շատերի հետ եմ համագործակցել, այնպես չի, որ մենակ իմ ստեղծագործություններն են։ Ես ինքս իմ համար եմ ավելի շատ անում, բայց ներկայացնելուց ավելի շատ երևի թե ինքնա վստահ չեմ, հա, այդքան շատ վստահություն չունեմ իմ ստեղծագործածների վրա, որպիսի ես ներկայացնեմ, ես ներկայացնում եմ առհասարակ մեր երգահանների ստեղծագործությունները։ Գուցե այս հաղորդումից հետո դու ինձ կօգնես։ Քո այս էքսպերիմենտալ հոգեբանական, ոնց հասկացա, հոգեբանական շատ-շատ ուսումնասիրել ես մարդկանց և ինձ մի խորհուրդ կտաս, որպեսզի ազատվեմ։ Ոչ թե խորհուրդ, այլ անալիզի արդյունք կարող եմ ասել։ Իմ ընկալմամբ։ Շատ հետաքրքիր է։ Ինձ թվում է հանդիսատեսին էլ հետաքրքիր։ Ինձ թվում է, որ սա մի դարաշրջան է, որ մենք ապրում ենք, որտեղ միգուցե միշտ այդպես եղել, միգուցե չգիտեմ, որտեղ սիրողական մակարդակի նոյի տապանը չի խորտակվում, բայց պրոֆեսիոնալների սարքած տիտանիկը խորտակվում է, այնպես որ նույնիսկ եթե կամ մարդ գործնականում, թե ընկերական հարաբերությունների մեջ, որ շատ սինխրոնն է և շատ համակարծիք է քեզ հետ ցանկացած ճանապարհի մեջ, կլինի դա կարիերա, կլինի, չգիտեմ, ուրիշ գործունեություն, բիզնես, ինչքան էլ սինխրոն լինի, միևնույն է նա ուրիշ մարդ է և միևնույն է նույն սինխրոնության կետերում գոնե զգայական մակարդակի վրա, նա ուրիշ ձև է պատկերացնում, ըստ այդմ էլ ուրիշ ձև է տեսնում այդ պատկերացրածի իրականացվելիքի ֆիդբեքը, որն է հայերեն ֆիդբեքը, ադաչան, դա էր հայերեն, այսինքն պատասխանը, և ես դա զգացել եմ շատ ուշ, կարելի ասել անցյալ տարի, ես ունեմ ընկեր, որ մենք գրեթե ցանկացած բանում համակարծիք ենք, և բռնացրեցի մի պահ, որ պատկերացրու այս բաժակը մենք վաճառում ենք քեզ, երկուսս էլ իդեալական պատկերացնում ենք նույն ձև այս բաժակը, իր ֆունկցիոնալությունը, իր ապագա գումար ոնց պետք է բերի, բայց վաճառելուց քեզ պատկերացրու այն մեխը, որը պետք է շեշտենք, որ դու գնեիր, ընկերս չի շեշտում, ու ես հասկանում եմ, որ ինքը նույն բաժակն է տեսնում, բայց իր մեխը ուրիշ բանա տեսնում, մի քիչ ուրիշ լույսի տակ է տեսնում, պատկերացրեցիր։ Ուրիշ կողմից։ Այո, բայց էլի կվաճառի, բայց եթե մեխը ցույց տար, ավելի շուտ կվաճառի։ Այդ օրինակով, եթե դու քեզ վրա, մանավանդ քեզ ամենալավը իմանալով, ավելի լավ, ավելի ճիշտ ու ավելի նպատակային կրեալիզացնես, քան
Միգուցե շրջապատի ավելի պրոֆեսիոնալները, ովքեր թրծված են այդ ոլորտում, այնպես որ self-made men, այդպիսի արտահայտություն կա, կա woman, այսինքն ինքդ քեզ ստեղծելը շատ ավելի նպատակային է, քան որ քեզանով զբաղվեն, լավ ուրիշը քեզ ստեղծի, կոպիտ ասեմ, որ հիշվի, հա, ճիշտ է, այնպես որ մի վախեցիր էմոցիաներդ տարածելուց. Լավ, կփորձեմ. Վերջ. Գոնե, լավ, ես իմ հյուրերին միշտ հարցնում եմ վերջնամասում զրույցի, եվ եթե հետաքրքիր է լինում, մենք ժամից անցնում ենք, ժամը ժամից անցել է, կա հարց կամ թեմա, որին դու նկարահանման գալիս մտածում ես, որ ինչ լավ կունի ես թեմային չանդրադառնա հաղորդավարը, միթե, այ հիմնական որ սենց նա միանգամից ես հարց եմ տալի, ասում են հա չէ, էտի, հա էտի է, չէ, չէ, չունեմ կո դեպքում, ես չէ, ամեն ինչ իմ համար, իմ կյանքում ամեն ինչ պարզ է, ես ոչինչ բան չեմ թաքցնում, այնպես որ օքեյ, այս կոնտեքստը փակեցրի, բացենք արագ հարց տամ հին թեմայից, որը բաց թողեցիք, ըստ մոտավորապես եթե հաշվել ես հստակ թիվ ասա, եթե չէ, մոտավորապես քանի արական սերնդի ներկայացուցիչ են Սեր Խոստովանել քեզ ամբողջ կյանքի ընթացքում, երանիշ թիվ է թե երկնիշ, չեմ հիշում, չէ, առհասարակ իրոք շատ, չեմ կարող ասել ինչքան, քանակը չեմ հիշում, չեմ հաշվել երբևիցե, էլի, հսկայական, իսկ մեծամասն հավատացել ես թե չէ, իսկ քանի անգամ է եղել, որ պատասխանվել է նրանց զգացմունքները կոպնից, քանի անգամ է եղել, որ պատասխանել եմ, բուհադարձ, երկու, երկրորդը միջև հիմա, օքեյ, եւ վերջին հարցը, կա թեմա, որին դու կուզեիր անդրադառնալ, կամ հարց, որին կուզեիր անդրադառնալ, բայց չանդրադարձանք, չէ, այնքան հետաքրքիր էր իմ քո զրույցը, ես սիրում եմ հոգեբանական եւ մարդկային ինչ որ տենց քո ասած էքսպերիմենտներով մարդկանց բացահայտել, համ դու ինքդ քեզ ես երբեմն բացահայտում այս այսպիսի զրույցների ժամանակ եւ պատասխաններ տալիս, որ դու երբևիցե չէր մտածում, որ դու այդպես ես մտածում, եւ դիմացինիդ հետ շատ հետաքրքիր զրուցակից ես, մի խոսքով մերսի, որ կանչել ես ինձ, դա փոխադարձեց, շնորհակալություն, որ չմերժեցիր մեր հրավերը երկրորդ անգամ. Մեր հյուրն էր Իրինա Հարությունյանը, այսպիսին էր Երևանյան երեկոն, Գյումրուց Երևան տեղափոխված Երևանյան գեղեցիկ սեռի մի ներկայացուցիչի ներկայությամբ բեր այսօրվա Երևանյան երեկոն, մենք կհանդիպենք ամեն երեքշաբթի եւ ուրբաթ ժամը 22:30-ին 21 TV եթերում, բարի գիշեր, խաղաղգիշեր բոլորիս։ Ինչն է կարևոր մեր այս կարճ կյանքում, որ բանն է դա մեր մեծ սերը, ես կասեմ, միայն սերն է դա, նվեր հոգում Աստված վկա, առանց սեր չկա գարում, առանց սեր չկա մի դու, անզոր ենք մենք և կործված ենք, մենք կործված ենք, սիրո մեջ կամ մեծ արել, սեն է մեծ աստով արգել, և սիրո ալիքներում մենք լողում ենք, մենք որ ծնվեց իրուց, բարի մաքուր հավերժացուց, եվ այս երեկո այս սիրուն պահի երգում եմ ես սիրո մասին։
չկա գարում, առանց սեր չկա միտում, առանց սեր. Energiat lăsând meset bombest, versa hace linke set bombest.